Այս ողջ ընթացքում դուք խոսել եք Հայաստանի Հանրապետության իշխանության որևէ ներկայացուցիչի հետ կամ կառավարության ղեկավարի հետ, կապի մեջ եղել եք Հայաստանի հետ, ձեր որոշումների մասին տեղյակ պահել եք նրանց, սովորաբար այդպես էլ լինում էր։ Իհարկե, մենք կապի մեջ ենք եղել Հայաստանի Հանրապետության ղեկավարության հետ, որոշ հարցեր քննարկել ենք, որոշ հարցեր չեր իրականացում քննարկեինք, քանի որ բացակայում էր կապը, և դուք գիտեք, որ ռազմական գործողությունների հետևանքով մենք կորցրել ենք Ղարաբաղ տելեկոմի հնարավորությունները, համացանցը աշխատում էր շատ վատ, և գրեթե խզված էր գծային կապը Հայաստանի Հանրապետության հետ։ Հայաստանը տեղյակ էր Արցախը ինչ է ստորագրում։ Հայաստանը տեղյակ էր Արցախը ինչ է ստորագրում, և մենք քննարկում էինք Հայաստանի իշխանությունների հետ հնարավոր վտանգները կապված այդ փաստաթղթերի հետ, բայց նորից եմ ասում, որ մեր նպատակը այդ իրավիճակում արցախցիների կյանքերը փրկելն էր։ Պարոն նախագահ, հասկանալի է, որ սովի մատնված, մենակ մնացած ժողովուրդը պատրաստ չէր պատերազմ։